Երեւս արծնացա, օհ հասկացա, որ ինձ առանց ինսենյակի աշկավոր։ Փոքրիկ աշխարհ, որ ես կարող եմ ինչ անել, ինչ կամենամ։ Եվ ահա, ես ունեմ այդ ցենյակը, անձնական տարածքը։ Բայց մի վարքյան, դուք գիտեք թե ինչ անձնական տարածքը։ Վստահ եմ ունեք կոնե որոշակի պատկերացում այդ մասին։ Իմինչպես ասում է ամայրակացի Վիբակիր Ջիգյանս, նույնիսկ ամենապարզ մարդն ունի խորոննի վրա կան մի վայր, որ նա ոչ ոքի չի թողնի։ Կզարմանակ մասնական մարկո օրդի դարտիկով անձնական դարձ կայլի استեղzelական ճակաների եւ ծեր սիրելի երشتության օկնությամբ հա ոչ մռանամ ասել մի փոքր երևակայություն որ այդ ամեն ամբողջանա ձեր մտքում անձնական դարձքի սամանը գտնում են 20-ից 40 սանտիմետրի վրա անձնական դարձը կարելի համապատել գանզա դուպի հետ քանի որ մենք այնտեղ տանվենք այն, այն ամենը ինչ մեզ հարազատ է եւ հاجելի եւ այդ վայրն ուղակի աշկելա փակո մարտակին աշխարից Մարտնած մտածնական դարձ կասոցացում է տարբեր կերպ։ Մեկի համար դա անհամանափակ տարածություն է, մյուսի համար՝ մի փոքրիկ սենյակ։ Այս սենյակը մենք կարող ենք հանրաբես դուրս գալ, բայց ժամանակի ընթացքում այնտեղ գտնվելով եւ այն զարգացնելով այն, այն դառնում է մեր սեփական նոհարազատը։ Հարցում անցկացրեցի հասակակիցներից 40-ը միջև։ Այն հարցով դեռ արդյոք ունեն իր անձնական տարածքը, թե ոչ։ Ումանք փողջում էին։ Գործելով դի ներխուժերը մեր ազնական տարածք։ Ոմանք էլ պահանջում էին ավելի շատ հartsեր։ Եվ նրանց 75%-ը պատասխանել է, որ ունի ազնական տարածք, եւ ընդամենը 25%-ը ոչ ունի, կամ որ ընդհանրապես գաղափար չունի այդ մասին։ Լսած կննեք այս քննդանիկների մասին, որտեղ երեխաները ըն ենթարկվում են ընտանեկան են բնության ծնողների կողմից։ Եվ այդ երեխաների համար անձնական տարածքը ողակի անհրաժեշտություն է, այլ ոչ թե ցանկություն։ Քանի որ այնտեղ նրանք կարող են թաքուսյեն մտովի, բայց պաշտպանվել իրենց ցնողներից։ Եկեք չխախտենք ուրիշի անձնական տարածքի սահմանները, քանի որ նրանք մեզ կարող են նկեր պատասխանել։